Եվրոպ Հանրապետության ողջ ընթացքում մեր երկիրը ձախողված կառավարման համակարգ է, և դա գործնականում մենք բոլորս իրար հետ միասին տեսել ենք, և դա ապացուցում է։ Դա ձախողված, և Հայաստանը ձախողված կառավարման համակարգ է, որովհետև թույլ է տալիս, միջարդ գիտեք ինչ, ես ձեզ մի բան ասեմ, ես սիրում եմ, որ ես մեր ասուլիստները ուղղակի որպես բաց զրույց են տեղում, բանի առաջին օրից, հեղափոխության հաջորդ օրից, կան մարդիկ, եղել են մարդիկ, ովքեր ինձ ինչ էին ասում, ասում են արագ կիսանախարդական համակարգը պետք է վերականգնել, ու ինձ բացատրում էին, ասում են տես, այս համակարգում են, հին համակարգում լավ է, նախարգահ կար, վարչապետ կար, և հաստացի բոլոր նծակները նախարգայի ձեռքին, հասարակությունը վարչապետի ձեռքին, հենց որ պրոբլեմ էր առաջանում, նախարգահը շատ հաջող, իր պատասխանատվությունը դնում էր վարչապետի վրա, իրան գործից հանում է, և բուֆեր էր առաջանում, այս դեպքում ասում է նար, ամբողջ պատասխանատվությունը վարչապետի տվյալ դեպքում քեզ վրա, արագ է գործողը, իսկ ինչն է իմ պատասխան ամեն ինչ, ես ասում է, որ ես կարծում եմ պետության իրական լիդերը, և ես էլ անձամ որպես անձ, կյանքում իմ պատասխանատվությունը ուրիշի վրա չեմ գցի, որտև հենց առաջինը մեր երկրի ձախողումները եկել են այդ անպատասխանատվությունից, կիսանախագահական համակարգը անպատասխանատու կառավարման համակարգ է։ Ես կարծում եմ ընդհանրապես, եթե այս տարբերակը Հայաստանի համար պետք է բացառենք, եթե գնում ենք տեսականորեն, պետք է այս կիսա որևէ բան մենք պետք է չունենանք, մենք կամ պետք է ունենանք ամբողջական խորհրդարանական կառավարման համակարգ, կամ ամբողջական նախագահական կառավարման համակարգ, երբ որ նախագահը բանի նաև կառավարության ղեկավար է, իմ կարծիքը հետևյալն է, որ մենք կառավարման համակարգ չպետք է փոխենք, առնվազն այնքան ժամանակ, մինչև չենք համոզվել, որ այս կառավարական համակարգը մեզ համար պրոբլեմ է, մեր այս կառավարման համակարգը մինչև այս պահը նորա, եկեք տեսնենք ինչ ա տեղի ունենում, Փառք Աստծո ամեն ինչ լավ է, իսկ սահմանադրական փոփոխությունների հիմնական նպատակը պետք է լինի դատական համակարգի համապատասխանեցումը մեր այսօրվա իրողությունների, քաղաքական իրողությունների նկատի ունենք ժողովրդի իշխանությունը, ժողովրդավարությունը, որենքի գերակայությունը։